İlginç var. Ողջույն սիրելի բարեկամներ, հույսով եմ ձեզ արդեն հասանելի է մեր ուղիղ եթերը եւ դուք կարող եք հետեւել եւս մեկ հաղորդում համաշխարհային կրոնների խապկանքը հաղորդաշարի շրջանակներում։ Ինչպես տեսնում եք, վերնագրված է մկրտություն եւ մենք կնայենք մկրտության հետ կապված հարցեր, որոնք տարբեր կրոններում, տարբեր ուսմունքներում դիտարկվում են լիովին այլ կերպ։ Հիմա կմանրամասնեցնենք եւ դուք կտեսնեք, թե ինչպիսի խապկանք գոյություն ունի տարբեր կրոններում։ Ողջույն եղբայրներ, ողջույն, ուրախ եմ տեսնելու ձեզ։ Եկեք խորանանք այս թեմայի մեջ եւ հասկանանք, թե իրական մկրտությունը որն է, պետք է արդյոք մկրտվել, ինչպես պետք է մկրտվել եւ ինչպիսի խապկան գոյություն ունի, որով աշխարհի մեծ մասը տարված է, մտածում է մկրտված է, մտածում է կնքված է եւ այլն, այլն, բայց ափսոս, ոչ թե ափսոս, այլ ցավոք դա չի ընդունվելու, քանի որ աստվածաշնչյան որոշակի ճշմարտություններ կան, հիմա մենք բացահայտենք։ Խնդրեմ սկսենք, որտեղից ենք սկսում, պատմականից, գրքիների, թե՞։ Խնդրեմ։ Իվան, լսում ես մեզ։ Լսում եմ։ Այո, կարող ես սկսել։ Մի քանի խոսք, երևի շատ կարճ այս կապակցությամբ, ուրեմն դեռ Խորանը, երբ Մովսեսը կառուցեց, կար լվացարան, որտեղ քահանաները մաքրվում էին իրենց, այսպես ասած, պղծությունից, որպեսզի մտնեն ավելի մաքուր տաճարի մեջ։ Երբ որ Խորանի մեջ, երբ որ տաճարը կառուցվեց, Սողոմոնը արդեն 10 մեծ, այսպես ասած, ծովեր դրեց, մեծ ջրամբարներ արեց, որից ամենամեծը մոտ 80 տոննա էր, որ այնտեղ ամբողջությամբ մաքրվում եւ լվացվում էին քահանաներ իրենց ծառայության համար, որովհետեւ Աստու առաջ պիտի մտնեին մաքուր։ Բայց կար նաեւ տարբեր բղծություններ, եթե կպնում էին տարբեր մահացածներին եւ այլն, այլն, իրանց հետ էր լինում ինչ որ աղտեղություններ այդ ժամանակ, այդ մարդիկ նաեւ կար այսպիսի բան, հիշում եք, եթե Հիսուս Քրիստոսը երբ ջուրը գինի դարձրեց, այնտեղ կային ջրի ամաններ, հա, միկվաներ, որոնք հрьяաների մաքրվելու համար էր, այսինքն մարդիկ մտնում էին, մաքրվում էին եւ դրանից հետո արդեն անցնում էին իրենց Աստծո ժողովուրդ այդ պաշտոնին եւ պաշտամունքին։ Բայց այնպես ստացվեց, որ եկավ Հովհանես Մկրտիչը նոր գտակարանում եւ արդեն բոլորին կոչ էր անում եւ կանչում էր, որպեսզի գային բոլոր հрьяաները, գային մտնեին եւ մկրտվեին ապաշխարության մկրտությամբ։ Դա եղավ առաջին դարում, որին նաև մասնակցեց Հիսուս Քրիստոսը, շուտով աստաշնչյան համարներով կտեսնենք այդ ամենի չէ, բայց շատ շուտ փոխվեց այդ ամենը։ Երկրորդ դարում արդեն Տերտուլիանը եւ Հերոնիոսը արդեն պարզասում էին, որ պիտի մկրտվեն երեխաները նաև։ Երրորդ դարում ասում էին արդեն Հիպոլիտոսը եւ այլն, ասում էին, որ պարտադիր, առաջնահերթ
պետք է մկրտվի, պետք է որ մկրտվեն երեխաները։ Եվ հարց առաջացավ, թե քանի օրեկանում 8 օրեկան, 40 օրեկան, 1 տարեկան եւ այլն։ Եվ 252 թվականին Կարթագենի տիեզերաժողովում, որը վերջնականապես արդեն ընդունվեց 419 թվականին, Կարթագենյան այդ ժամանակ 252 թվականից ոչ մեկի համար էլ հարց չմնաց, որ նաև կարող են մկրտվել փոքրիկ երեխաները։ Բայց եկավ 19-րդ դարը, 15-րդ դարը սկզբից, 15-րդ դարում առաջ եկան անաբապտիստները։ Իրենց անվանեցին անաբապտիստ, որտեղ այդ մարդիկ ասում էին, այն մկրտությունը, որով մենք մկրտվել ենք մանկությունում, երեխա հասակում, դա չի գործում, դա աստվածաշնչյան մկրտություն չի։ Եվ կոչվեցին անաբապտիստներ, այսինքն կրկին մկրտվողներ, երկրորդ անգամ մկրտվողներ, այսինքն նրանք ասեցին, ժողովուրդ ջան, մեր այն մկրտությունը, դա այն մկրտությունը չէ, որը Տերը ուզում է, որովհետև Պողոս առաքյալը շատ պարզ ասում է. Եփեսացիս 4:5-ում կամ մեկ Տեր, մեկ հավատ, մեկ մկրտություն, այսինքն մկրտության տարբերակը մեկն է, ոչ թե այն, ինչ որ մենք օր-օրի հորինել ենք։ Բայց այդ ժամանակ արդեն 12-րդ դարից սկզբից դե գետերում էին մկրտում, հորդանան եւ այլն։ Բայց եկավ ժամանակ, երբ որ արդեն եկեղեցիներում կան բապտիստ, այդ բապտիստերիա, այդ տարածքները, որտեղ մարդկանց մկրտում էին, բայց 12-րդ դարից հետո արդեն պարզապես անցավ ցողումով կամ այն հին, չեմ անվանում, միշտ տարբերակով, երբ որ պարզապես արևի նշանն էին անում մարդկանց ճակատին ու բաց էին թողում, որպեսզի նրանք գնային։ Հաստորեն, դրանից հետո արդեն եկան բողոքականները, որոնք ավելի մեծ հիմք վերցնելով աստվածաշնչյան մկրտությունը, Հիսուս Քրիստոսի մկրտությունը, հիշելով, թե քանի տարեկանում մկրտվեց, ինչ հիմքերով մկրտվեց, նրանք արդեն ասեցին, մենք ուզում ենք այն մեկ միակ մկրտությունով, որը ոչ թե կամովի է, այլ պատվիրան է աստվածային, որտեղ շատ պարզ Հիսուս Քրիստոս ասել է, որ պիտի մկրտվեն։ Դրա համար կա մի մկրտություն, ըստ որի, որը մտնում է արդարության կանոնների, արդարության ճանապարհի մեջ, որի արդյունքում մարդիկ հրկվում են իրենց հավատքով։ Դրա համար խնդրեմ Կարեն ջան եւ անցնենք աստարչյան համարներին։ Լավ։ Ուրեմն պետք է հիշատակենք, որ այնինչը, որ հրեաները կատարում էին, դա միքվա էր կոչվում։ Միքվա բառը առաջ անգամ մենք հանդիպում ենք ծննդոց առաջ գլխի 10 համարում, երբ որ ասում է ջրերը մեկտեղ ժողովեն, այդ մեկտեղ ժողովելը կամ ժողովումը միքվա է եբրայերեն, եւ այդպես այդ միտքը պահպանվեց։ Կարենի կապը կտրվեց։ Ջալոց, մենք նոր ծրագիր ենք սեկա։ Հա, կարեմ, նոր ծրագիր ենք փորձարկում, մի քիչ կարծես այն չի, հետո կվերադառնանք մյուս անգամ հին ծրագիր։ Հա, ներողություն եմ, որ ասում եմ, ինձ չէր։ Ուրեմն բապտիստերիա, բապտիզմ բառից առաջ, որը նշանակում է ընկղվել, ինչ որ ձևով մտնել ու լվացվել։ Պատկերացրեք, որ այդ բառը, երբ որ մենք նայում ենք, օգտագործված է 4-րդ թագավորած 5-րդ գլխի 14 համարում, եւ նկարագրում է այն պահը, որ Նեմանը գնում է, մտնում է ջուրը, մտնում 7 անգամ, այսինքն ընկղվում է։ Հետագայում մենք տեսնում ենք այդ բառերը մի քանի անգամ օգտագործվում է Հուդիթի գրքում, ավելի շուտ մի անգամ Հուդիթի, մի անգամ Սիրախի եւ Եսայայում։ Ուրեմն Հուդիթի գրքում էլի նույնը նշանակությունն է, մտնել եւ ջրով ծածկվել, հա։ Սա ինչ եմ հատուկ շեշտում, որպեսզի բարերի նշանակությունները մեզ համար պարզ լինի,
Լավ պատկերացնենք։ Ուրեմն տվիլա, որը այդ սիսական լվացումներ կոչվում, հենց այնպես տեղի չեր ունենում։ Ուրեմն պետք է հիշենք, որ ծնունդություն ելիս 19-րդ գլխում հանդիպում ենք այդպիսի հետաքրքիր մի դեպքի, երբ որ տերը ասում է, որ պետք է պատվիրանները տա, ու այդ ժամանակ 19 գլխի 14 համարում գրված է. Մովսեսը սարից դեպի ժողովուրդը իջավ, սրբե ժողովրդին, եւ նրանք իրենց հանդերձները լվացին։ Ուրեմն այդ արարողությունը մենակ իրենք հանդերձները չեն լվանում, դրանից առաջ գրված է, որ սրբել է պետք նրանց։ Ինչպես էին այդ ամեն ինչ կատարում, այսինքն իրենք էլ մտնում էին ջուրը, դուրս էին գալիս։ Ամբողջ մի 2 միլիոն մարդ պետք է այդ գործողությունը կատարեր։ Սա աստվածաշնչյան այն պատկերներն է, որ կար։ Իրենք քահանաներն էին այդ տվիլան կատարում, եւ սովորական մարդիկ, եթե երբևիցե մեռելի էին կպել կամ ամաքուր էին եղել, այդ արարողակարգը կատարում էին, եւ ասեմ ձեզ, որ նրանք մերկ չէին մտնում ջրի մեջ, հագուստ ունեին, այդպես չէր, որ օրինակ Բերսաբեի պատմությունը շատերը կարդում են ու մտածում են, թե Բերսաբեն երբ որ ջրով մաքրվում էր, Դավիթն էլ պատշգամբից տեսավ, իբ կարծես թե Բերսաբեն մեր կներ, այդպես չէ, այդպես ընդունված չէր Իսրայելը։ Ուրեմն առաջ գնալով պետք է ասեմ ձեզ, սիրելի բարեկամներ, որ Իսրայելի ժողովրդի մոտ հետաքրքիր մի ավանդություն էր ձևավորվել, որ ամեն մի մարդ, որը նոր էր գալիս, եբրայերեն գիուր, այդ պրոցեսներ նորեկների հետ կապով, գեր, գիուր, նրանք պետք է օրենքը սովորեին, եթե ուզում էին միանային Իսրայելին, ուրեմն օրենքը սովորելուց հետո ինչ էր կատարվում, պատրաստվում էին, իմանում էին ամեն ինչը, ինչ որ պետք էր, հետո տղամարդիկ թլպատվում էին, թլպատվելուց հետո մտնում էին տվիլային, ասնում միքվայում, այսինքն ընկղվում էին ջրավազանում, ու դրանից հետո, երբ որ առաջի անգամ Երուսաղեմում գառը մորթելուց հետո ու ճաշակելու այդ ընթացքը, որտեղ էր ունենում, նրանք դառնում էին հրյա։ Այս պրոցեսը մշտապես կատարվում էր որպես նշան, որ նորադարձ պետք է դառնա։ Պատկերացրեք, ինչ էր նշանակում Հովհանեսի հայտարարումը, որ բոլորին որպես մարգարե էր կանչում։ Աստված ասում էր, բոլորը պետք է գաք որպես մեղավոր մարդիկ, մտնեք ջրի մեջ ու դուրս գաք։ Այսինքն Հովհանեսը հայտարարեց Աստծո խոսքի համաձայն, որ բոլորը գտնվում են այնպիսի կարգավիճակում, որ պարտադիր պետք է անցնեն այդ գյուրի ընթացքը։ Հրյաների համար դա վիրավորական էր, շատ վիրավորական, բայց կուզեի հիշեցնենք, գյուրը տարիքով մարդիկ էին անցնում, այսինքն փոքր տարիքի երեխան չէր կարող գյուրը անցնել, ինչու, որտեղ նա չէր կարող կրթվել օրենքից, նա պետք է այդ պրոցեսը հատուկ անցներ, իմանար ինչ է գրված օրենքում, օրենքի որդիներ էին կոչում կամ դուստրեր, 12 տարեկան։ Մկրտվելու այդ գաղափարը կար, սակայն մկրտություն չէին անվանում, ծերում ծնվելու գաղափարը կար, այո, եւ տարիքով պետք է լինեին 12 տարեկան երեխաները, տղաները բար միցվա էին ացնում, աղջիկները բատ միցվա, դառնում էին պատվիրանի որդի կամ դուստր, տարիք պետք է լիներ, նրանք չէին կարող վերցնենք նորա
ցինին ասել նա պետք է գյուր անցնի։ Դա ճակիցի ցաղելի կլիներ բոլորի համար։ Եվ մի համար եմ ուզում ձեզ ներկայացնել Ուկասի 7-րդ գլխում 29-ն համարում գրված է։ Եվ բոլոր ժողովուրդը երբ որ այս լսեցին, եւ մաքսավորները Աստուն արդարացրին Հովանեսի մկրտությունով մկրտվելով։ Բայց Փարիսեցիները եւ օրինականները անարգեցին Աստծո խորհուրդը իրենց անձերի համար նրանից չմկրտվելով։ Ինչու նրանք համարում էին խորը վիրավորանք։ Մենք ուզում եք ասեք, պետք է գյուր անցնենք։ Տեր ասում էր, հա։ Եվ ով որ լսում էր, նա անցնում էր։ Պետք է հիշեցնեմ, տարիքով մարդիկ էին անցնում։ Փոքր երեխան չէր մկրտում Հովանեսի մոտ, որտեղ ընդունված չէր գյուր անցնել փոքր տարիքի երեխաների համար։ Մի համար կուզեի ձեզ ներկայացնել, Կողոսացիներում են նկարագրում, երկրորդ գլխում։ Գույցը ունի հետաքրքիր նկարագրում, կարդում ենք 11 համար, որով դուք թլպատվեցաք անձեռագործ թլպատություն, սա գյուրի ընթացքի ձևն է, նախ թլպատվեցին, մարմնական մեղքի մարմինը ներկանալով Քրիստոսի թլպատությունով, թաղվելով նրա հետ մկրտությունով, նկատում եք հիմա անցնում է տվիլան, այսինքն եղավ թլպատություն, հետո լինում է մկրտություն, թաղվելով նրա հետ մկրտությունով, որ հարություն էլ առնեք նրա հետ Աստծո ազնվության հավատքով, որ հարություն տվավ նրա մեռելներից, բուջուր երեխաներին չէին հասկացնում։ Իսկ եթե մենք փորձենք համեմատել, ասել թլպատությունը դա մկրտությունն է, ծիծաղելի կլինի, որտեղ այդպես չէ կարելի ընդունել։ Թլպատությունը թլպատություն է, մկրտությունը մկրտություն։ Երբեք չի կարելի մտածել 8 տարեկան երեխան, եթե թլպատում են, ուրեմն 8 տարեկան երեխան պետք է մկրտել, դրանք տարբեր գործողություններ են։ Նա կատարում է թլպատությունը հրեայի որդու, իսկ նա կատարում էին ոչ հրեայի հետ կապված, դրա համար խառնել ու նմանեցնել աստվածաշնչեն չէ։ Մենք տեսնում ենք հենց այստեղ Պողոսի խոսքերից, կա անձեռագործ թլպատություն, կա անձեռագործ մկրտություն, բայց մենք գիտենք, որ Իսրայելի ժողովուրդը եւ անցնում էր ձեռագործ թլպատություն եւ ձեռագործ մկրտություն։ Լավ, քննի։ Կարեն ջան, այստեղ հուշում են կոմենտներում, որ ձեր ձայնը աղմկոտ է գալիս, միկրոֆոնը մի քիչ ներքևից կախեք։ Եվ մինչև առաջ գնալը նաև մեկ կոմենտ եք գրել։ Կոմենտները շատ են, բայց ես մեկը ցույց տամ, քանի որ կարծես մարտահրավեր են հետված, որ բոլորը տեսնեք, որ մենք ամաչելու բան չունենք։ Այստեղ գրված է, հո չեք ամաչում նրանից, որ դուք ադվենտիստներ եք, ինչու չեք նշում դրա մասին։ Բազմիցս այս հարցին անդրադարձել ենք, որ մենք չենք քարոզում որևէ եկեղեցի, քարոզում ենք Հիսուս Քրիստոսին, քարոզում ենք ադվենտիստ։ Մենք ադվենտիստ ենք, այցելում ենք ադվենտիստական եկեղեցի, այս ալիքը Hope Channel-ն է, Hope Channel, հույս, հույս բերող ալիք է կոչվում, չենք ամաչում, պարզ ասում ենք, պարզապես մեր նպատակը չէ ինչ որ մեկին քաշել, բերել ադվենտիստական եկեղեցի, մեր նպատակն է բացահայտել ճշմարտությունը։ Դուք ունացեք ձեր եկեղեցիներում։ Եվ այո, բացահայտել, բացահայտել շատ կրոնների եկեղեցիների խապկանքը։ Եթե կա խապկանք, բացահայտելու ենք։ Եթե դուք էլ այդ խապկանքով եկեղեցու մեջ եք, արդեն բազմիցս բացահայտել ենք շատ խապկանքներ։ Հույսով եմ պատասխանեցիք։ Շարունակենք, Իվան, ընտրեմ։ Հա։
Ինձ թվում էր, թե այդ կոմենտի ժամանակ կլինի մկրտության հետ կապված ինչ-որ մի գաղափար, ապաշխարության հետ հավատի հետ կապված գաղափար, բայց այդպիսի գաղափար չէր, հուսադրող գաղափար չէր, այլ ավելի շատ սրպարտող, կպնող։ Համենայնդեպս, մի երկու պատմություն պատմեմ, ուրեմն առաջինը, մի անգամ եկան մի բանդ լրագրողները և հարցրեցին, այստեղ ովքեր են քրիստոնյա, համարյա այդ 400 հոգուց, համարյա բոլոր ասեցին, մենք քրիստոնյաներ ենք։ Հաջորդ հարցը, ով է մկրտվել կամ կնքվել մի քանի օրեկան ժամանակ։ Իվան, համարյա բոլորը ասեցին, Իվան, կոմենտներն էլ նայենք, ոնց որ պատասխանում եք, որ մարդիկ իմանան, պատասխանում ենք արդեն։ Սվետլանա Խաչատրյանը, արդյոք երեխաներին եկեղեցում մկրտել պետք է եւ այլն։ Հաջորդ, Թագուշ Հերանոսյանը ներկայիս կնքել է եւ առաջվա թլպատությունը նույնն է ստացվում, կնքելը ոչ թե մկրտելը։ Այսքան, խնդրեմ, որ ընթացքում հիշեք պատասխանը։ Այսին պատմությունը մի քիչ լույս կսփռեր այս ամեն ինչի վրա։ Այդ ժամանակ իմ պատմությունը, լրագրողները հարցում են, իսկ ովքեր են մկրտվել մեծ տարիքում։ Ու այդ ժամանակ ասվեց, որ մի հոգի թե երկու հոգի բարձրացրեցին իրենց ձեռքին։ Այսինքն 400 հոգի մոտ մկրտված մանկությունում այդքան հանցագործներ էին, միայն երկու հոգի, որոնք մկրտվել էին արդեն հասուն տարիքում, նրանք հայտնվել էին այդ։ Մանկամկրտության մասին կարելի ասել մի քանի բան։ Մի անգամ մի երեխա դպրոցում սխալ է գրում աղցան բառը գրելով խ։ Ու երբ որ ուսուցչուհին բարկանում է նրան, ասում է, ինչի համար ես աղցանը գրել խ-ով, արդարանալու համար, նա ասում է, մտածում էի, որ մեջը սող կլներ, ինչի համար եմ դա ասում։ Ամբողջ մանկամկրտությունը, ամբողջ ուսմունքը հիմնված է մի քանի գաղափարի վրա, որտեղ 4-5 անգամ Աստվածաշնչում գրված է, որ Ստեփանոսի տունը ու մի քանի հոգու տուն մկրտվեցին ամբողջությամբ։ Եվ այդ ժամանակ այն մարդիկ, ովքեր ուզում էին արդարացնել մանուկների մկրտությունը, նրանք ասեցին, դե եթե ամբողջ ընտանիքով են մկրտվել, նշանակում է փոքր երեխաներ կլինի։ Իսկ եթե փոքր երեխաներ կային, նշանակում է կարելի է փոքր երեխաներին մկրտել։ Այսինքն Աստվածաշունչը միանշանակ դեմ է կանգնում նրան, որ այն մարդը, ով չի հասկանում մկրտության նշանակությունը, հանկարծ ջուրը չմտնի։ Մի անգամ Հովհանես Մկրտիչը, երբ սկսում էր իր մկրտությունը, այդ ժամանակ ոմանք եկան Փարիսեցիներից եւ Սադուկեցիներից, որոնք չէին գիտակցում, թե ինչ են անում, եկան եւ պարզապես ձևական առանց հավատքի եւ առանց ապաշխարության ցանկանում էին մտնել ջուրը։ Եվ այդ ժամանակ լսվեց Հովհանես Մկրտչի հանդիմանող ձայնը, որ ասում էր. Մատթեոս 3 գլուխ։ Իրի զավակներ, ով ցույց տվեց ձեզ փախչել այն գալու բարկությունից։ Ինչի համար իրի զավակներ, ինչի համար այդ մարդկանց, որոնք ուզում էին մկրտվել, Հովհանես Մկրտիչը անվանեց իրի զավակներ, սատանայի որդիներ, չէ որ նրանց ցանկությունը լավն էր, նրանք ուզում էին մկրտվել եւ անցնել այդ ծիսակարգով, որը բերել էր Հովհանես Մկրտիչը։ Այո, արդ, այսինքն ուրեմն հիմա ապաշխարության արժանի պատուղար եք, եւ մի կարծեք ասել, թե ձեր միջումը մենք հայր ունենք Աբրահամին, որովհետեւ Կարենն է ներկայացրեց, որ Աբրահամի որդիները այդ բանը գյուրի ճանապարով չէին անցնում, նրանք պարզապես ժամանակ առ ժամանակ լվացումներ էին ասում, բայց այստեղ ի՞նչ ասում, ասում է մոռացեք, մոռացեք, որ դուք թլպատված եք եղել 8-րդ օրը, Աբրահամի ուխտի մեջ եք, դա մոռացեք, եթե հիմա ապաշխարության արժանի չեք անում ոչինչ, որը ապացուցի ձեր մկրտությունը, որովհետև Ղուկասում կարդաց Կարենը, այդ ապաշխարությունը չի գործում ձեր մեջ, եւ դուք պատղաբեր չեք, ձեր բնավորությունը, ձեր կյանքը, ձեր ապրուստը չի ցույց տալիս, արդյունք չունի ձեր մկրտությունը, դրա համար դուք ինչպիսին եք, սատանայի զավակներ եք։
Ասատաշուչը միանշանակ դնում է, եթե առանց ապաշխարության, եթե առանց զղջման մարդը մտնում է ջուրը, որտեղ ասատաշնչում, այդ բապտիզո, այդ մկրտություն բառը հանդիպում է 80 անգամ։ Ու այդ բառը նշանակում է թաղում։ Եթե դու չես թաղվել, եթե դու չես թաղվել, քո մեղքերը չես թաղել, եթե դու քո հին մարդուն չես թաղել, դա սատանայի գործն է, որ ինքը ձևական թաղման միջով է անցնում։ Մի անգամ Հովանեսի եւ Հակոբոսի մայրը, քանի որ ըստ երևույթի բարեկամեն Հիսուս Քրիստոսի, մոտենում է Հիսուս Քրիստոսին եւ ասում է. Մենք ուզում ենք, որպեսզի մեր տղաները, Հովանեսը եւ Հակոբոսը լինեն քո նազիր ու վեզիրը։ Մեկը նստի քո աջ կողմը, իսկ մեկը նստի քո ձախ կողմը։ Այսինքն Իվան, միջև առաջ անցնելը պարզ միած այսպես մի նախադասությունով այսքան ամփոփենք, որ շատ ուժեղ մեջ բերում բերեցիք, շատ ուժեղ հաստարկ, որ Հովանես Մկրտիչը չեր թողում չափաշխարհասներին մկրտվեին։ Շատ հրաշալի էր եւ կարծում եմ բոլոր մեր հարց տվողները, հետեւողները մեկն միշտ հասկացան Հովանես Մկրտիչը ցույց չտվել, որպեսի հենց մարդիկ մկրտվեն, մանավանդ երեխաները, որոնք ապաշխարությունից գաղափարում։ Եվ ամբողջ այդ մանկամկրտությունը հիմնված է նրա վրա, որտեղ Աստվածաշնչում ես ունեմ համարել մի քանի տեղ գրված է ընտանիքները մկրտվեցին, այսինքն գերդաստանները մկրտվեցին, եւ նրանք ասում են, եթե գերդաստանները մկրտվեցին, նշանակում է երեխաները էլ կային ու մկրտվեցին։ Իվան Աբել Վահյանն ասում է, «Պաստորեն պիտի անպայման մեղ գործենք, որ ապաշխարենք ու մկրտվենք»։ Պաստորեն պիտի մեղ գործենք, որ շնորհը Շատանա, Պողոս Առաքյալը դրան անդրադարձավ։ Այսինքն մենք ծնվում ենք մեղավոր։ Ոչ մի մարդ այս աշխարհ չի գալիս անմեղ։ Եվ այն սուտ հեթանոսական ուսմունքը, ընդհանրապես 8 օրեկան երեխաներին, երբ որ մկրտվում էին, դա լատինական ին ոնց էլ կոչվում, այսինքն մաքուրի մկրտություն, անմեղի մկրտություն ասածը, Աստվածաշնչում այդպիսի բան չկա։ Դավիթը ասում է, ես հեղնավորվել եմ, ես ծնվել եմ մեղքի միջոցով։ Սողոմոնն է ասում, արդար չկա մեղքը, չկա։ Հոբն է ասում, եթե ինչ որ մեկը ծնվի ու այս աշխարհ անմեղ գա, այս աշխարհ Հիսուս Քրիստոսի կարիք չկա։ Եթե չկա խոստովանության, ապաշխարության կյանքը փոխելու նպատակ, ո՞րն է իմաստը, որպեսզի Հիսուս Քրիստոսը երկնքից վեր կանգնի։ Ասե որ մեղավոր ենք, կյանքի ընթացքում է ահռելի մեղքեր են գործում, մի փոքր սուտ, մի փոքր շափատներ խախտել, մի փոքր գողություն, անմտածված եւ այլ բաներ, միայն պատվիրանները 10-ի մեջ չէ, բարկացար, մտքումը ցանկացար, 100-ը մի բան կարող ենք ասել։ Մեղ գործեցիր, այո, պետք է ապաշխարես ու մկրտվես։ Ես ուզում եմ մանկամկրտության ցան մասին մի բան ասեմ։ Ուրեմն, երբ որ ասում են Հիսուս Քրիստոսը ասեց, թույլ տվեք, երկրորդ դարի այդ լոզունգը այդ էր Քրիստոսից հետո։ Քրիստոսը ասում էր, թույլ տվեք երեխաներին ինձ մոտ գալ։ Բայց գրված է, որ Հիսուս Քրիստոսը ոչ մեկին չմկրտեց, ոչ մեծի, ոչ փոքրի։ Գրված է Աստծո շատ պարզ։ Քրիստոսը ոչ մեկին չմկրտեց։ Եվ երկրորդը, ասում այդ երեխաներ եւ որ եկան, ձեռքը դրեց նրանց վրա եւ օրհնեց։ Այսինքն երեխաներին կալի ձեռք դնել եւ օրհնել, համապատասխան հոգեորականը, բայց մկրտությունը, բայց այդ մահը, այստեղ ես կիսատ մնաց այն պատմությունը։ Ուրեմն Հակոբոսն ու Հովանեսը երբ որ եկան, խնդրեցին, որպեսզի Հիսուս Քրիստոսի աջ ու ձախ կողմը կանգնեն։ Հիսուս Քրիստոսը ասաց, դուք չգիտեք, թե ինչ մկրտությամբ պիտի մկրտվեք, ինչ մկրտությամբ ես եմ մկրտվելու եւ ինչ բաժակ եմ խմել։ Այսինքն մկրտություն հասկացողությունը Աստվածաշնչում նշանակում մահ։ Ինքը ասաց, դուք չեք հասկանում, այն մահը, որ ես պիտի անցնեմ, դուք պատրաստ եք այդ մահով անցնելու։ Եվ նրանք ասեցին, այո։ Եվ հենց տենց էլ եղավ։ Առաջին մահը եղավ Հակոբոսին, եւ Հերոդես նրան գլխատեց։ Եվ Հովանեսը 12-ի ամենավերջում, այսինքն 13-ի, եթե Մատաթեային էլ հաշվում եք Պողոսի հետ, ամենավերջում ինքը մահացավ։ Հետևաբար մենք տեսնում ենք այստեղ Աստվածաշնչում թաղում, հենց թաղում, եւ խորասուզում, եւ թաղում, թաղման արողություն է կոչում մկրտությունը։
Կարամբերի մասնաշճան բազմաթիվ համարներ, որտեղ նշանակում է, որ Հիսուս Քրիստոսի հետ թաղվեցինք, մահացանք եւ ջրից դուրս գալով հարություն առանք։ Եթե մարդ չի ընդունում այդ մահը, եթե մարդ չի պահում իր շունչը, ապա աշխարհում խոստովանում իր մեղքը եւ մտնում ջուրը, դա նշանակում է արդեն աստվածաշնչյան բազմաթիվ հանդիմանություններ միանշանակ ասում են, որ առանց ապաշխարության արժանի գործերի պետք չէ մտնել ջուրը։ Դա մի սուրբ արարողակարգ է, որին պետք չի մասնակցեն այն մարդիկ, ովքեր չհասկանալով, չգիտակցելով անում են այդ կարգը։ Մեզ մոտ հարց կա նաև, քանի անգամ պետք է կարելի է մկրտվել, ճիշտ է, գրել է կրտվել, բայց չգիտեմ ինչ նկատի ունի, երևի մկրտվել, այլևս նպատություն չկա, մկրտություն համաշխարհային մեր քրիստոնեությունը, աստվածաշնչին հետևելով մկրտություն է ընդունում, պարզապես ուզում ենք ճշտենք ինչպիսի մկրտություն։ Դա էլ կճշտենք, դա էլ կհասկանանք, թե քանի անգամ կարող է մարդը մկրտվել։ Կարելի է։ Ուրեմն ես հարգանքով եմ ուզում վերաբերվել բոլոր անդիմախոսների, ուրախ եմ, որ մասնակից է կրնում, բայց կուզեի, որ ամեն ինչը փորձենք հիմնավորել սուրգրային տարբերակով։ Տեր Հիսուսը որպես օծյալ եկել էր երկիր, նա երբ որ եկել էր մայրամիս ծնվելեց, մենք տեսնում ենք, որ նրան գրված է, թլպատեցին 21 համար երկրորդ գլխի Ուկասի ավետարը, երբ ուր թորը լրացա, մանուկը թլպատվել էր, նրա ունը Հիսուս կոչվեցա, սա բոլորս կարող են կարդալ, դա մեզ համար փաստ է։ Գնում ենք առաջ, 41 համարում գրված է, նրա ծնողքը տարուս տարի Երուսաղեմ էին գնում Զատիկի տոնին, երբ որ նա 12 տարեկան եղավ, նրանք տոնի սովորության պես Երուսաղեմ գնացին, ուշադրություն դարձրեք, գնում է Երուսաղեմ, Հովանեսն էլ մոտ այդ տարիքին էր, ոչ մի այլ քայլ չէր կատարվում, դեռ պատրաստված չէր այն դեպքերը, որ պետք է Տեր Հիսուսն էլ մկրտվի, 12 տարեկանում ոչ մի քայլ չկա գրված, երրորդ գլուխն է գնում, երրորդ գլխում կարդում ենք, որ արդեն Հովանեսը սկսել էր մկրտությունը, եւ երբ որ Հիսուսը գալիս է մկրտվելու, հստակ ժամանակացույց կար, եւ ես կուզեի դա ասել, որ դա նրա հետ կապված չէր, որ մեղք է գործել կամ չի գործել Տեր Հիսուսը, որ մկրտվել է, կուզեի հիշեցնել բոլորին, մկրտությունը նախ եւ առաջ պարտադիր պետք է հասկանանք, որ պետք չի մեղավոր լինես, որ մկրտվես, դա Աստծո հրահանգն է, դա Աստծո խորհուրդն է, որ բոլորիս, երբ որ Հովանես մարգարեն հայտարարեց, որ մենք գտնվում ենք այն կարգավիճակում, որ պետք է նորից մկրտվենք, հակառակվեր ու լեզու տալ, նորից կհիշեցնեմ այս խոսքերը, որ 7-րդ գլխում գրված էր Ուկասի ավետարանում, եւ բոլոր ժողովուրդը, երբ որ այս լսեցին, եւ մաքսավորները Աստուն արդարացրին Հովանեսի մկրտությունով մկրտվելով, բայց փարիսեցները եւ օրինականները անարգեցին Աստծո խորհուրդը իրենց անձերի համար նրանից չմկրտվելով։ Նորից հիշատակում ենք Հիսուսի մկրտվելու ժամանակ, երբ որ Հիսուսը Կարեն միջև շարունակելը, շատ կոմենտներ ա գնում, տարբեր հարցեր։ Ես մի կոմենտի ընդունում եմ, որ հստան կոմենտը ես ցույց եմ տալու, մենք երբեք չենք խուսափում կոմենտներ ցույց տանք, բոլորին ցույց ենք տալիս հերթով, պարզապես դուք էլ լսեք, որովհետև ձեր կոմենտների պատասխանները ընթացքում լինում են։
ուշադիր լսեք, որ եւս մեկ անգամ չկրկնենք։ Կհասնի հերթը, շուտով ցույց կտանք ձեր կոմենտները։ Մի անհանգստացեք, ամենից ցույց ենք տալու եւ պատասխանել։ Խնդրեմ։ Ուրեմն, գրված եք երրորդ գլխի 23 համարում, որ ինքը Հիսուսը սկսած էր 30 տարեկանի չափ լինել։ Այսինքն, երբ որ նա մկրտվեցավ, 21 համարում գրված է, թե երբ նա մկրտվեցավ, ու ամիջապես ասում է 30 տարեկան չափ։ Հասկանում ենք, որ այս գաղափարախոսությունը ժամանակագրության հետ կապված եւ փորձել պնդել, որ պարտադիր պետք է մեղ գործել նոր, չի անցնում։ Մարդը չի կատարում մկրտությունը նրա համար, որ ուղղակի ես շատ մեղավոր եմ, ես գնա մկրտվեմ։ Կատարում է, որպեսի ցույց տա, որ Աստծո խորհուրդն է ինքը կատարում իր կյանքում։ Աստված ասել է, պետք է մտնել ջուրը, մենք պետք է մտնենք։ Սուրբ գիրքում մի հատ հետաքրքիր օրինակ կա, օրինակը Եբրայացի գրքում է գրված, որ բոլորը կարմիր ծովով անցան։ Կարմիր ծովի հասկացողությունը գրված է 11-րդ գլուխ, ասում է, բոլորը կարմիր ծովով անցան, բայց ամենքը չկարողացան անցնելուց հետո ողջ մնալ։ Պողոսը առաջ Կորինթացիների 10-րդ գլխում տեսնենք ինչպես է մեկնաբանում այս ամենիչը։ Նույն դեպքերի մասն ասում։ Չեմ կամենում, եղբայր, որ չգիտենաք, թե մեր հայրերը ամենը անպիտակ էին, ամենը ծով միջով անցան, ամենը Մովսեսով մկրտվեցան ամպումը եւ ծովումը։ Ամպումը եւ ծովումը։ Հիմա եթե ուշադրություն ենք դարձնում, պետք էր մկրտել ամբողջ ժողովրդին, այո, անցան, դա համարվեց մկրտություն։ Այնտեղ կային եւ երեխաներ, փոքրիկ, մեծ, դա նորմալ է, երբ որ այդպիսի հրահանգ է գալիս։ Բայց երբ որ հրահանգը գալիս է, որ պետք է մկրտվեն նրանք, ովքեր անցնում են ապաշխարություն, օրինակ Գորշ քարակելոց 2-րդ գլուխ, բոլորը հրյաներ են, բոլորը հավաքված են ուղղակի տարբեր ազգերից, լսում են ապաշխարում, թե մի ռոպե կարդամ 37 համարը, երբ որ այս լսեցին, իրենց սրտերում զղջացին, ասացին Պետրոսին եւ մյուս առաքելներին, ի՞նչ անենք, մարդիկ, եղբայրք, Պետրոսն նրանց ասաց, ապաշխարեցեք եւ ձեզնից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար եւ Սուրբ Հոգու պարգևը կընդունեք։ Կարող եք չմկրտվել, եթե կարիք չունեք Սուրբ Հոգու պարգևը ընդունելու, դա ձեր իրավունքն է։ Խնդրեմ, Իվան։ Նա միչեւ Իվան անցնեք առաջ, եկեք կոմենտներին անդրադառնանք, մենք մեր Ես մի բառ եմ մենակողմասերի համար ենք այս հաղորդումները անում նախարարին։ Խնդրեմ, մի կոմենտի մասին, վերջի կոմենտ։ Վերջի կոմենտը մենք ցույց ենք տվել, ցույց տանք այստեղ, նոր անցնենք առաջ։ Իվանը մինչև միանա, ինչպես ասացի, այս ծրագիրը կարծում եմ երևի վատն է, ոթեք այսպիսի խնդիր չենք ունեցե, ոչինչ, համբերեք կտրվումները շատ են լինում։ Անդրադառնանք այնտեղ հիմա կոմենտների մեջ իրար հակառակությունները գնում, եկ այլ բան ասում եք, ես բան պատասխանում, մենք բոլորին հրավիրում ենք համերաշ Սուրբ Հոգով, համերաշ Հոգուն միասին հասկանանք ճշմարտությունը։ Այսպիսով, Իվան, մինչև վերջի կոմենտը ինչը նկատի ուներ, դեռ որ ցույց չեմ տվել, թե ցույց եմ տվել։ Վերջի կոմենտը, որ գրված էր, սա ուրիշ մկրտություն է։ Մենք Հովանեսացից գնունիշը քան այսօր եկեղեցու կատարածը։ Խնդրեմ, այդ հարցին ինչ կպատասխանեք։ Պողոս առաքյալը անդրադառնում է դրան,
Եվ ասում եմ, մենք արդարացինք Եփեսացի 4:5, որ չկա ուրիշ մկրտություն, կա միայն մեկ մկրտություն։ Եվ մեր թեմայի նպատակը հենց այդ է, որ նա ուրիշ մկրտություն է, եւ այդպիսի մկրտություն ավետարանում գոյություն չունի։ Եվ Հովանեսի մկրտությամբ մկրտվեց նաև Հիսուս Քրիստոսը, որ մեզ օրինակ։ Հիսուս Քրիստոսը։ Եվ բոլորը հարցում էին ճիշտ է։ Իհարկե, կա մի մկրտություն։ Ավելի խորանանք էս հարցին։ Ուսին, մյուս պատմեմ, որ հարցնենք, պատասխանենք։ Այսպիսով մյուս հարցը նշվում է հետևյալը։ Մկրտությունը եկել է առաքյաներից, առաքյաների աշակերտ Հիրենյոսը, Լիոնացին, խոսում է մանուկների մկրտության եւ նրա մասին, որ աղանդավորները դա մերժում են։ Ցույց տվեք, սա եւ պատասխանեք սրան։ Նախքան մեր եղբայրները կանդրադառնան, ես մի փոքրիկ ակնարկանեմ, որ մենք չգիտենք Հիրենյոս Լիոնացին ինչ է գրել։ Ես ասեցի, երկրորդ դարում Հիրենյոսը խոսացել է, բայց նորեթ էի մեջ բերում հենց սկզբից։ Երկրորդը մենք չգիտենք առաքյալների հենց աշակերտն ա եղել, Պողոսին ա եղել, թե ում ա եղել, դա պետք է դեր փաստվի, այսինքն Պողոսը նրան ասել են, նա է փոխանցել։ Ամեն դեպքում մենք խոսում ենք Աստվածաշնչից, թե ով ինչ է ասել Աստվածաշնչից զատ, դա մի կողմ ենք թողնում։ Լիքը բան կարող են ասել, որը հակասի Աստվածաշնչում։ Աստվածաշնչում կա այդպիսի բան, ցույց տվեք։ Մի մեջ բերեք Հիրենյոսին, մի մեջ բերեք մեր հայ պատմիչներին, հայ եկեղեցական հայրերին կամ այլ երկրների եկեղեցական հայրերին մեջ բերեք Աստվածաշնչից։ Կա արդյոք այնտեղ այդպիսի բան։ Մենք ցույց ենք տալիս, ոն ինչ որ կա, պարզ ասում ենք, կարող եք հակառակը ցույց տալ։ Եթե ոչ, անցնենք առաջ, որովհետև Հիրենյոսը մեզ համար ոչ մի հեղինակություն չի։ Այսպիսով հաջորդը Կարեն, նախքան Իվանը մեզ կմիանա, կամ Իվան եւ Կարեն, հաջորդ հարցը որ կուզենայի տանք, մենք արդեն 42 րոպե ուղի եթերի մեջ ենք, հասցնենք ինչեւ վերջ ավարտել։ Պարզեցինք, մինչ այս մի հատ եզրահանգում անենք, մինչ այս անցածները, որ մեր սիրելի դիտորդներին ամեն ինչ հասկանալի լինի։ Մենք պարզեցինք, որ մանկան մկրտությունը Աստվածաշնչյան չէ, չկա այդպիսի բան։ Այնք ընդհակառակը հակառակը ցույց տվեցինք, որ այդպիսի բանը մերժվում է, այլ հասկացող, ապաշխարող անձնավորությանն է, քանի որ մկրտությունը, ինչպես ռոմեացիների մեջ կարդում ենք, իրերից պահանջում է թաղում, հա, կարծես ջրի մեջ թաղում ենք, թողնում ենք ամեն ինչ, Հիսուս Քրիստոսի հետ թաղում ենք, այդպես է գրված, նրա հետ հարություն ենք առնում եւ կյանքի նորոգության, նոր կյանքով քայլում ենք։ Հին կյանքը մերժում ենք, սա այդ ցուցանիշն է, սա այդ խորհրդանիշն է, սա այդ ծեսն է, ինչպես ասենք, հին կյանքը մերժում ենք, անցնում ենք նոր կյանք։ Եվ դա պետք է անի այն մարդով, դա հասկանում է։ Թլպատունը ապչունի, դա նույնպես պարզեցինք, որ ութորականին անում են, դա էլի քրիստոնյաները մտել, որ Հիսուս Քրիստոսը 30 տարեկանին մկրտվեց, և քրիստոնյան կոչվում է Քրիստոսին հետևորդ, չէ՞։ Միակ օրինակը դա Հիսուս Քրիստոսն է, նա այդպես արեց, ինչու շուտ չարեց, այդպես արեց, որովհետև այդպես էր ճիշտը։ Էլ ինչ խոսեցինք, կարծում եմ այսքանը, եւ հա, տեսանք, թե մանկան մկրտությունը երբ է ի հայտ եկել, պատմական ցույց տվեցին։ Ինչեր բերում են Հիրենյոսին, ուշադիր եղեք, որ մենք բերեցինք բոլորին, Հիրենյոսին է բերեցինք, եւ ցույց տվեցինք, թե դա երբ է մտել եկեղեցական կյանք, ոչ առաքյալների օրոք, ոչ նախկինում, այլ դրանից հետո, ինչպես մնացած բոլոր հապկանքները։ Խնդրեմ, Իվան, եթե անցնենք կրկնակի մկրտությանը, ինչ է դա, արդյոք կարելի այդպիսի հարցել եղավ մեր դիտորդների կողմից։ Մի բան մկրտության հետ կապված ասեի, դե շատ համարներ կան, երբ որ եթով բացին
ասեց, ի՞նչն է ինձ խանգարում, ասում է, եթե ամբողջ սրտով հավատում ես Հիսուս Քրիստոսին, կարելի է մկրտվել։ Այսինքն, երբ որ ամբողջությամբ ես դու հավատում, եւ այն մարդիկ, ովքեր հիմա մեզ լսում են, եւ ամբողջ սրտով սիրում են Հիսուսին եւ ընդունում են որպես Աստծո որդի, նրանք պետք է մկրտվեն այդ դավանությամբ։ Պետրոսում 3:21-ում գրված է. Մկրտության օրինակն է, որ մեզ էլ հիմա ապրեցնում է, փրկություն է բերում, ոչ թե մարմնի ախտը դեն գցելով, այսինքն դա պարզապես ավազանում լողանալ չի, մարմնի ախտը չեն դեն գցում, այլ բարի խղճմտանկի վկայություն առաստված Հիսուս Քրիստոսի հարությունում, այսինքն Հիսուս Քրիստոսի նման հարություն առնելով, դու վկայում ես հանրության առաջ, որ այսու հետ իմ կյանքում կան հիմնավոր, հիմնական փոփոխություններ ու դա վկայում ես հանրության առաջ։ Ինչը չի կարողանել ծնողը իր երեխայի համար։ Այդպիսի բան չկա, որ հերկությունը ծնողը տա երեխային, կամ երեխան տա ծնողին, կամ ինչ որ մեկը մյուսի համար մկրտվի, ինչպես ոմանք սխալ են հասկանում Կորինթացի 15-րդ գլուխը։ Երբեք այդպիսի բան չկա, գիտենք մորմոնների այդ տարբերակը, որ մեկը մյուսի համար մկրտվում են, այդպիսի բան չկա, ոչ մեկ չի կարող ուրիշի փոխարեն ապաշխարել, ոչ ոք չի կարող ուրիշի տեղ մկրտվել։ Դրա համար Հիսուս Քրիստոսը ասում է, գնացեք ամեն Արարածի, քարոզեցեք, եւ այստեղ շատ գեղեցիկ խոսք է ասում, իմ մոտ հեռախոսը արագ արագ անջատվում է, ուրեմն ի՞նչ է ասում, ով որ հավատաց եւ մկրտվեցավ կփրկվի, եւ ով որ չհավատաց կդատապարտվի։ Այսինքն աշխարհը բաժանում է երկու մասի, հավատացողներ եւ անհավատներ, հավատացողների արդարության գործերի մեջ մտնում է նաեւ մի կարեւոր բան, որն է հավատքով մկրտությունը, հավատքով Հիսուս Քրիստոսի։ Հենց այդպիսի մեկնությունը մեկը թողել եք արդամ, քանի որ պատասխանում եք այդ հարցին։ Բարի երեկո եղբայրներ, կներեք մի հարց տամ, հիմա ես չեմ մկրտվել, բայց Հիսուս Քրիստոսին Տեր փրկիչ եմ ընդունել, Աստծո խոսքը ասում է, առանց Սուրբ Հոգու Հիսուսին Տեր չենք կարող ասել։ Խնդրեմ, ինչ կարող եք պատասխանել, ոնց որ պատասխանեցիք ինչ որ չա, որ ով որ հավատաց, մկրտվեց, կփրկվի։ Խնդրեմ, Կարեն այստեղ, այստեղ Կարեն, ես միացնենք մեկ այլ։ Քո ձայնը չի լսվում, եթե կարող ես։ Կամ ես եմ անջատել, միացրեցի, խնդրեմ, կարող ես հիմա խոսել։ Շնորհակալություն, ուրախ եմ, որ ներս եկա։ Այն հարցին, որը ես տվեցի, մենք ժամանակ քիչ ունենք, դրա համար հարցերին պատասխանենք, այսօր հարցերը շատ-շատ են։ Հարցը մեկ անգամ եթե կարող ես։ Հարցը հետևյալն է, որ Իվանը համարյա պատասխանեց, Իվան պատասխանեմ, լավ հիշեցի։ Ուրեմն 10-ը կուզեի ասել, որ լինում է դեպքեր, որ նույն ձևի մկրտություն երկու անգամ կարող է մարդ անցնել, օրինակ գործարար երկու անգամն է եւ ուրիշ հարց է կա։ Հա, ես հիմա երկուսն էլ փորձեմ պատասխանել։ Գործարակիլոս 19-րդ գլխում մարդիկ մկրտվության փուլ էին անցել, որոնք չէին իմանում, որ Տեր Հիսուսը եկել է, Հովանեսի մկրտությունը անցել էին, բայց չէին իմանում, որ Հիսուսը արդեն խաչվել է, հա, եւ այդ պրոցեսը չկար, երբ որ իմանում են, նորից մկրտվում են, դրա մասին գրված է 19-րդ գլխում։ Իսկ այն մարդկանց համար, որ բնականաբար Հիսուսին ընդունել են որպես Աստված ու Տեր, կուզեի երկու օրինակ կարդալ, մեկը Կորինթացիներին, մեկը Գործ քառակիլոս 10-րդ գլխում է գրված, երբ որ Կորնելոսի ընտանիքում եւ հենց Կորնելոսը արդեն Սուրբ Հոգու ազդեցության տակ է գտնվում, այն ժամանակ 10:47-ում այն ժամանակ Պետրոսն ասաց. «Միթե մեկը կարող է ջուրը արգելել, որ սրանք չմկրտվեն, որ Սուրբ Հոգին ընդունեցի»։ Այո, ես կոչ կանեմ սիրելի
եղբայր, որ դու պարտադիր ջրով մկրտվես։ Սա հատուկ հենց կարծես թե ձեր համար լինի գրված։ Կամ Գորս քառակիլոց 8-րդ գլխում է գրված, երբ որ Ֆիլիպոսը ընդունում է Տեր Հիսուսին եւ ջրի կողքով են անցնում։ Հիշեցնում են, որ նա մեկն էր, ով ուշադիր եղեք ինչ կարևոր պահ եմ շեշտում, ով հրիություն էր ընդուներ, նա ինչ ազգից էր, եթովպացի, հրիություն էր ընդուներ, նա կարդում էր Տորան, գալիս էր Տորան ոչ միայն, այլ մարգարեները, նա գալիս էր տոնից, եթե նա գալիս էր տոնից, նա հրիություն ընդունած մարդ էր, եւ ինչ ենք տեսնում, այդ նույն մարդը, երբ որ Տեր Հիսուսի մասին իմանում է, ասում է, ահա ջուրը, կարդում եմ 35 համար, Ֆիլիպոսն էլ իբերանը բացավ այն գրքից Հիսուսի ավետարանեց, երբ որ ճանապարհում գնում էին, եկա մի ջրի մոտ, 36, ներքինին ասաց, ահա ջուրը, ի՞նչն է արգելում ինձ, որ մկրտվեմ, նրան ասաց Ֆիլիպոս, եթե բոլոր սրտիցդ հավատում ես, կարելի է, եւ նա պատասխանեց, հավատում եմ, թե Աստծո որդին է Հիսուս Քրիստոսը, ուշադրություն դարձեք բոլոր նրանց համար, ովքեր մտածում են, որ պարտադիր պետք է ապաշխարություն լինի, այդ մարդը միջի այդել ապաշխարած մարդեր, հավատացյալ մարդեր, առանց այն, որ ասում է ուրիշ կյանքի, ասում հավատում էր, նրան պետք չէ այլևս ապաշխարել, նա ուղղակի ընդունեց Հիսուսի ու վերջ, նրան պետք չէ այդ խոսքը, դու մեղքերից ապաշխարի, ոչ, հարց է տալիս, ընդունում ես Հիսուսին, եթե 19 գլխում էր նույն այդ միտքը, ընդունում ես Հիսուսին, ու բավական է, նրանց պետք չէ, նրանք այդ կյանքով էին ապրում, քրիստոնյական կյանքով էին ապրում, եւ նրանց պետք չէ եւս մեկ անգամ, հարց այստեղ նրանում է, որ մենք սկզբում ասացինք, որ Հովհաննես ապաշխարության կոչ էր անում, որովհետեւ կան չապաշխարած մարդիկ, նրանք չեն կարող մկրտվել, նրանք չեն կարող մկրտվել, իսկ կան մարդիկ, ովքեր ապաշխարել են արդեն, չապաշխարելով չես կարող մկրտություն անցնել, դու կարող լինել գող, չես կարող լինել ծխող, խմող, եվ ասել ես ուզում եմ մկրտվեմ, չես կարող, հին կյանքը չես վերացրել, դրա մասին է խոսքը, այո այո, պարզապես պետք չէ մինչև մկրտվելը նաև այս կողմը, որ ասենք չէ, մենք հենց պատրաստ չենք, ինչին պատրաստ չենք, այդ հարցն է։ Ես կուզեի Հռոմեացի 6-րդ գլխից այդ օրինակը բերել, որ Պողոս նկարագրում է, քանիսս որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք, նրա մահվանը մկրտվեցանք, մկրտությունով նրա հետ թաղվեցանք մահի մեջ, որ ինչպես Քրիստոս հոր փառքով մեռելների որ փառքով մեռելների միջից հարություն առավ, այդպես էլ մենք էլ կյանքի նորոգության մեջ ման գանք, մենք դա բերեցինք արդեն, մինչև դու բացակայել, դրա մասին մենք խոսեցինք, ես կուզենամ մինչև թեման նորից շարունակելը, կրկին մեր սիրելի եղբայր Հարութ Ազարյանին անդրադառնամ, որ կարծես նեղվեց երեւի, որ Հիրենյոսին մասին խոսեցինք, նա մտածելով, որ ձեռառնելով խոսեցինք, այդպիսի բան չենք ասել ընդամենը, եւ այնպես է չի, որ ասում եք, իբրև մենք գլուխ են գողում, որ չգիտենք նրան, մինչև դուք մեզ միանալը, սկզբում Իվան եղբայրը այդ մարդուն նշել է, եթե չիմանանք նրանը չենք նշի, շատ աստվածաբանների գիտենք, շատ հայրերի գիտենք, հայրեր, որոնք ներդրում են ունեցել, հայրեր, որոնք հերետիկոսություն են մտցրել, սակայն ոչ ներդրումի խոսքի վրա, այն լավերին, հա, որ լավ բաներ են ասել, ոչ վատերի վրա մենք չենք կարող հիմնվել, ընդհանրապես դրա մասն եմ խոսում, իսկ այն, որ ասում ենք չենք ճանաչում, խոսքս նրա մասն է, որ ոք չեք ճանաչում, ոչ մեկ չգիտի ինքը ում աշակերտն է եղել, կարող եք ասել ում աշակերտն է եղել, գրել եք առաքյալի աշակերտը, որ առաքյալի, ով այդ առաքյալը, որ այդպիսի բան է նրան ասել, եթե մենք բերում ենք Պողոսի անունը, բերում ենք Հիսուսի անունը, բերում ենք Հովհանեսի անունը, մարդիկ, ովքեր աստվածաշնչում են, Աստված, որ աստվածաշնչում է, նրանց մեջ բերումներն են գրում, նրանց կարծիքն են բերում, եւ դուք չեք լսում, եւ ասում եք
ինչու Հիրենոսին չեք լսում։ Կներեք, Հիրենոսին չեն կարող լսել, որովհետև նա չի կարող լինել աշակերտ, քանի որ հակառակ է խոսել։ Չի կարող լինել աշակերտ, քանի որ հակառակ է խոսել։ Ոնց էլ ասենք։ Քանի որ մենք մի քիչ առաջ բերեցինք Հիսուսը, այդպեսի բան չի ասել, առաքյալները այդպեսի բան չեն ասել, չի կարող նրա աշակերտը հասկացակ կտրվեցնի, հա, լավ, շնորհակալություն, իսկ ես պետք է մենք շարունակենք, կանցեմ, չա կանցեմ, եկեք ավարտին մոտեցնենք եւ այն հարցերը քննարկենք։ Երկրորդ անգամ մկրտություն, երկնակի մկրտություն հարցը եղավ, այո, այդպիսի դեպք աստվածաշնչում մենք տեսնում ենք, սակայն դա խաղալիք չէ, որ ամեն մեկը երկու զենա մկրտվի։ Երկու կարճ խոսքով կարող եք ասել դա, շատ չնլայնվենք։ Ես արդեն ասացի, Ֆիլիպեցիս 8-րդ գլուխ, ներողություն, Գորս քառորդակիլոց 8-րդ գլուխ, Ֆիլիպեցիս, երբ որ մկրտում է ներքինին, եւ 19-րդ գլուխ, երբ որ այն Եփեսոս քաղաքում լինող յետասարտների մկրտությունն է կազմակերպվում։ Այո, կա դա դեռ ոչինչ չի փոխ։ Անցանք առաջ, հաջորդ հարցը, մի քանի հոգի գրել են այսպես։ Ուզենայի սրան շատ մեծ շեշտ դնենք։ Արտահայտվում եմ, որ մենք չենք մկրտվել, բայց սիրում ենք Հիսուսին։ Մեկն էլ արտահայտվում է, որ կապ չունի, որ ես մկրտված չեմ, ես Հիսուսին սիրում եմ, դժոխք էլ հայտնվել դիլելու ական բան չունեմ, ես ցինեմ, դա շատ լավ է, եկեք հասկանանք, այսօր ահրելի մարդիկ կան, ովքեր ասում են մենք ուզում ենք, մենք կյանքով ապրում ենք, մկրտել չեմ մկրտվելու, ինչ կարևոր է դա, կարող է արդյոք մարդը սիրել Հիսուսին, ունենալ նրա հոգին, հա, եւ մկրտություն չանցնել, վերջում է փրկվի։ Այս հարցին է պատասխանում։ Մի համարկուս էի կարդալ Մարկոսից, Մարկոս 16-րդ գլխում է գրված, 16-րդ գլուխ, հենց ինքը 16 համար, ով որ հավատաց եւ մկրտվեցավ, կփրկվի, եւ ով որ չհավատաց կդատապարտվի։ Եթե հավատում եք, սրբգիրք տալիս է, որ պետք է մկրտվեք։ Եթե Հիսուսին սիրում եք, հա, եթե Հիսուսին սիրում եք, նրա պատվիրանները կատարեք, գրված է։ Այո, սա պատվերները կատարում է։ Պատվերը թողել Հիսուս Քրիստոսը։ Ձեզով մկրտվել։ Սա ասվում է այն դեպքից հետո, որ Հիսուս արդեն հարություն առած էր։ Ինքը հարությունից հետո է այդ հայտարարությունը անում ու ասում է, պետք է հավատա ու մկրտվել։ Եվ Գորս քանը ինչեւ այդ էլ է Հիսուսը ասում։ Մատ, այո, կյանքում Հիսուսը ասել է, որ ջրով պետք է մկրտվել մարդը։ Մաթեոս 23-րդ գլխում են կարդում, Հիսուսը բոլոր իր աշակերտներին ուղարկում է ու ասում է, գնացեք բոլոր ազգերը, աշակերտեցեք, աշակերտեցեք այն գյուրը, որ ես ասում եմ, հետ այդ process-ը անցկացրեք, նրանց մկրտելով Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգուով, նրանց սովորեցնելով ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի, պահեն, պարտադիր է։ Դա քննարկման թեմա չէ, Տերն է հրամայել։ Այսինքն մկրտությունը արգելիներ, որ գրում եք, էլ չեմ ունեցել հնարավորություն մկրտվեմ, ինչ է, չեմ փրկվի, հնարավորություն ունեք։ Դեռ Հիսուս Քրիստոսը չի եկել, դուք ունեք։ Եվ դուք եք ողջունեք։ Մեծ հնարավորություն ունեք, որպեսզի մկրտվեք։ Ինչպես մկրտվե, կարող եք կապնվել մեզ հետ առանձին, գրել Կարենին, Իվանին, ինձ կամ Հոփ Մեդիային, կարող եք ուղարկել, մենք ձեզ կօգնենք մկրտության հասնել, թե ինչպես մնացածը առանձին զրուցենք, բայց որ մկրտվել պետք է, դրա հետ կապված աստվածաշունչը շատ պարզ ասում է, չի կարելի ասել, դե ես չգիտեի կամ ժամանակ չունեի կամ եւ այլն, չէ, չի կարելի։ Եթե սիրում ես Հիսուս Քրիստոսին, ապա պետք է ջրով մկրտությունով ցույց տաս։ Դա
ցույց տաս։ Դա հենց այդ նպատակն ունի։ Մկրտությունը դու ցույց ես տալի, դու ում ես սիրում, ում ես ընտրել, ում ասածն ես անում։ Հիսուսի ասածը թե քո մեջի մտքերը, քո մեջի ձայնին ես լսում, իսկ այդ ձայնը ով կլինի, չգիտեք։ Իվան, ինչ որ ասելիք ունես, ավարտում ենք։ Ես երևում եմ։ Այո։ Նորից ասում եմ, որ Սուրբ Գրային որևէ խոսք չբերեցիք, որ արգելում է մկրտությունը, չենք էլ պատրաստվում բերենք, որովհետև հակառակ ապացուցեք։ Ես չհասկացա մարդը։ Մեկնությունը էլի, որ ասում են, այդպես էլ Սուրբ Գրային խոսք չբերեցիք, որ արգելում է մանուկների մկրտությունը։ Մի րոպե, կարելի է։ Մենք այսքան ժամանակ խոսում էինք, ես մեկ համարել եմ ուզում բերել։ Ես բացատրեցի թեմայի սկզբում Գյուրի ընթացքը։ Ես պարզապես իրան ասում եմ։ Ես հիմա նորից կրկնում եմ Հիսուսի խոսքերը։ Հիսուսի խոսքերն եմ ասում։ Գնացեք, բոլոր ազգերը աշակերտեցեք, սիրելիներ, եթե դուք կարող եք 8 օրեկան երեխային աշակերտեք, եկեք ինձ էլ մկրտեք։ Նորից այդ համարը կրկնենք, հատուկ ձեզ համար։ Մատթեոս 28-րդ գլուխ 19 համար գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, այո, նորից մկրտեք, մկրտելով որևէ ինչ անեն, որդու եւ Սուրբ Հոգանու, նրանց սովորեցնելու ամեն ինչ, որ պատվիրեցիք, բանի, եթե դուք 8 օրեկանին աշակերտեք, աշակերտը նշանակում է ծանոթացնել Աստվածաշնչի հիմունքներին, Հիսուս Քրիստոսի մասին, եւ եթե դուք Ֆիլիպոսի նման կասեք, հավատում ես Հիսուսին, մկրտվի, 8 օրեկանին կասեք, հավատում ես Հիսուսին, 8 օրեկանը կասի, այո, հավատում եմ Հիսուսին, եւ ամբողջ Աստվածաշունչը կմեկնեք, մկրտեք։ Մենք դեմ չենք մանուկների, մկրտեք, եթե մանուկին հասկացնեք այդքան, ընդամենը դրա մասն է խոսքը։ Իսկ սա Աստվածաշունչից ենք բերել, այլևս չենք անդրադառնալու ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Մենք պարզ ասեցինք ամեն ինչը, խնդրում ենք ուղղակի լսեք, լսեք, շատ սիրուն պարզ ասում ենք։ Կուզեի մի կարևոր բան, ես հենց այնպես չեմ ասում, որ եթե կարող եք հակառակը անել, ես էլ պատրաստ եմ մկրտվելու, այսինքն ես ապաշխարության քայլ կկատարեմ, այսինքն կընդունեմ, որ ես սխալ եմ այդքան ժամանակ սովորեցրել ու մանուկը ոչ թե արժանի չի մկրտելու, դրա մասին չի խոսքը։ Հիշեցնում եմ, եղել մեկնության մեջ գրվել է, որ մանուկները նույնպես արժանի են, հայրերից մեկնասում են, նրանք էլ պետք է փրկվեն, բոլորը պետք է փրկվեն։ Ուրեմն ով ասեց, որ մանուկը որ մկրտվի չի փրկվելու, նա դեռ գիտակցություն չունի եւ այդպես չի կատարել։ Կուզեի մի փոքրիկ այդ հատվածի հետ կապված ասեմ, որ մեկ էլ մի հարց էլ եղավ, որ մկրտվելուց հետո կարող են մեղ գործել, ընկնել, այո, այո, ցավոք ոչ թե կարող է, այլ պատահում է, որտեվ կարող են, ոնց որ ասես, իրավունք ունեմ, ցավոք այդպես դիմումա, բայց դա չի նշանակում, որ դու պետք է մկրտվես, այո, մկրտությունը կատարելության աստիճան չի, դուք չեք կատարյալ դառնում, որ մկրտվեք, մկրտությունը դա քրիստոնեական կյանքի սկիզբ է, հին աշխարհի կյանքից անցնում եք քրիստոնեական կյանք եւ դրա սկիզբը ստարտը մկրտությունն է, այսինքն դուք դեռ երեխա եք հոգեոր առումով եւ սկսում եք աճել, ընկնելու եք, բարձանալու եք եւ այլն, մի վախեցեք։ Ես կարծում եմ բոլոր հարցերին մենք պատասխանեցինք եւ ցույց տվեցինք խապկանքները։ Զավեն, կարելի է այս պահի վրա նորից հիշեցնեմ։ Հարդ հարցեր եք ուղակի տալիս, աուտիզմով ծնված երեխան կփրկվի։ Ուրեմն տեսեք, փրկությունը մկրտությունն է, երևի։ Սիրելի բարեկամներ, կուզեի հիշեցնել, արդեն ասեցի, բար միցվա, բատ միցվա արարողակարգը, որ Տեր Հիսուսը 12 տարեկանում անցավ, ուրեմն այդ պրոցեսը ցույց է տալիս, որ այդ տարիքից երեխան արդեն դառնում է պատվիրանի պատասխանատու, այո, 12 տարեկանից հետո երեխան կարող է անցնել մկրտության այդ դեսը, գյուրը, 12 տարեկան, ըստ Աստվածաշունչի, եթե ուզում եք դա, իսկ ինչ է նշանակում այն մինչև 12 տարեկանը, պատկերացրեք այդպես, մարդը գալիս է ասում է, ես եւ իմ ընտանիք ուզում ենք անցնել գյուրով, եւ
մարդիկ ասում են, քո երեխան չի կարող անցնի, դու կարող ես։ Ինք ասում է, չէ, ես ուզում եմ երեխաս էլ անցնի։ Չի կարող անցնի, կարող է երեխան կրթվել։ Ասում է, չէ, բա ինչպես անցնի։ Երեխան, որը չի կարող անցնել, մտնում է ծնողի պատասխանատության տակ։ Հիշեցնում եմ, ծնողն է պատասխանատու։ Մի մոտեցեք այդպես, որ ծնողը այլևս պատասխանատու չէ։ Հիշեք, Աստված է երեխաների, որբերի, մյուսների պատասխանատության տակ գտնվում։ Դուք հանգիստ մնացեք։ Խոսքը գնում են նրանց, ովքեր չափահաս դառնում, այս չափահաս 12 տարեկանից վեր, ու պետք է դա կատարեն իրենց կյանքում։ Խոսքը դրան է վերաբերվում։ Եվ այստեղ, որ էլի հնչում է, շարունակում է կոմենտները, միթե չեք մկրտի հոգեկանին, կամ բնականաբար խնդիրները, ով ասենք աուտիզմովի երեխային, կամ միգուցե մեկ այլ տեսակի խնդիրներ կախված կապված ուղեղի հետ, կամ թեր աճություն լինի, Աստված սիրում է բոլորին, այդ մարդիկ, ինչպես ասեց Կարենը, Աստծո պաշտպանության տակ են, և նրանք, եթե դատվելու են էլի, իրենց կատարածի համեմատ։ Բայց մկրտությունը պահանջում է, ինչպես ասեցինք, տրամաբանություն, որ պետք է այդ մարդը հասկանա, ինչ է ուզում մկրտվի։ Փիլիպոս ասեց, հավատում Հիսուսին, խնդրեմ մկրտվի։ Մի բան ասեմ ես ես կապացան։ Իվան, մի բարկյան կներսելի։ Այնպես որ սիրելիներ, մի որ այդպիսի առանձնահատուկ դեպքեր պետք չէ, հենց հերթով բոլոր դեպքերին անդրադառնանք, ընդհանուր կանոն գոյությունում, այդ կանոնով պետք է չափենք բոլորը։ Այո, աուտիզմով երեխային մենք չենք կարող մկրտել, եթե նա չհասկանա և ընդունի դա, բայց դա չի նշանակում, որ նա փրկության կարժանա թե չէ, դա Աստված է որոշում, մենք չենք որոշում, փրկությունը մեզանից է կախված։ Հրյա աղջիկները 8 տարեկանում չէին թփաթվում։ Միայն տղաներն էին թփաթվում։ Թփաթությունը նշան էր, որ մարդիկ մտնում են Աստծո ժողովրդի մեջ։ Վայ, աղջիկները չեն մտնում Աստծո ժողովրդի մեջ։ Սիրելիներ, ավտոմատ են մտնում աղջիկները։ Ուզեի հիշենք դա։ Եվ բարդ տեքստեր այս պահին չբարձրացնենք ինքներս մեզ համար, ստեղծելով իրավիճակ, մի կործրեք ձեզ, Աստված գիտի ամեն ինչը, խոսքը գնում է գիտակից իրավունքները, այն որ ասում եք հասկացող մարդկանց մասին, այսքան կներես Իվան։ Այս սիրելիներ, եթե այս հարցերը, այս հիվանդությունները մենք կարող ենք շարունակել, կամ մարդ, որ ջուր չի ընդունում, այդպիսի հիվանդություն, բարդ հիվանդություն, նրա չի կարող ջուր կպնել, շատ ծայրագույն բացառիկ հիվանդություն է, կամ մարդ, որ ահավոր հաշմանդամ է և ջուրը չի կարող մտնել, հասկանում եք, այդ դեպքերում չի կարելի ասել, ինչպես այստեղ նշվեց, բա դուք եթե չմկրտեք այդ մարդուն, նա չի փրկվի։ Ոչ, մկրտությունը չի փրկում, հնազանդվելն է փրկում։ Մկրտությունը չի, մկրտությունը դա ինչ որ մի հատ տոմս չի դեպի երկինք, հասկանում եք, մկրտությունը դա ծես է, որը ցույց է տալիս, որ դու ընդունում ես Հիսուս Քրիստոսին, իսկ Հիսուս Քրիստոսն ասում է, եթե դու ինձ ընդունում ես, ապա ինչու չես մկրտվում, դրանով ցույց տալու, որ դու ինձ ընդունում ես, որ փրկվես, եթե չես մկրտվում, նշանակում է ցույց չես տալիս դա, դրա համար այն մարդիկ, ովքեր Հիսուսին հավատան, ընդունեն և ուզենան մկրտվեն, բայց չունենան հնարավորություն, հիմա չեմ թվարկի, հազարավոր բան կարող է լինել, որ չեն կարող մկրտվել, ավազակը խաչի վրա, այդ մարդիկ փրկվելու են էլի, եթե Հիսուսին ընդունեն, անպայման չի ջուրը մտնի հելնի, բայց եթե նա կարող է մտնել ջուրը և հելնել, ընկահվել և չանի, այդ դեպքում չի փրկվում, դրա մասին է խաչի վրա գտնվող ավազակը, դրա մասին է խոսքը դրած, այո, Կարենը ներեց, խաչի չի վրա գտնվող ավազակը, չմտավծում է լավ, ինչ անի, հասկանում եք, Հիսուս Քրիստոսին չբերեք սահմանափակին, Հիսուս Քրիստոսին չբերեք սահմանափակին, կա պատվեր,
կա պատվեր, պատվերին հետևում ենք, եթե չես կարում հետևես, ինչպես ռոմացների մեջ է գրած, այն մարդիկ, ովքեր օրենք չունեն, ինչպես են դատվելու, գրած է, իրենց խղճմտանքի օրենքով, մարդիկ, ովքեր չեն լսել շաբաթի մասին, մարդիկ, ովքեր չեն լսել երկրորդ պատվիրանը, կուրջ շինես, չեն լսել այլ բաներ, ո՞նց են նրանք դատվելու, թե եթե չեն լսես, ուրեմն մեռնելու են, ոչ գրած Աստված կդատի նրանց, ըստ նրանց խճի ապրածի, բարի են ապրել, թե ո՞նց են ապրել, դրա համար չբերեք սահմանափակենք, քրիստոնյան ով իմանում է, գրած է, հենց որ իմացար, պետք է անես, չարեցիր մեղքը, եթե չգիտես, այլ ձևա դատը արվում, այլ ձևա փրկությունը արվում, ես Աստված չեմ, Աստվածը որոշում, խնդրում եմ բերեք այդ բոլոր հատուկ են դեպքերը թողնենք այլ կողմ, կա ընդհանուր կանոն, դա ինքս ցույց տալիս, եթե ձեր ընտանիքում կան մարդիկ, ովքեր խնդիր կա, անհատապես գրեք, մենք կմտածենք ինչպես այդ հարցը լուծենք, կրտուցենք, կարելի է, խնդրեմ, սա էլ խոսենք, բայց չեն կարող շարունակել, հա, վերջի խոսակցությունների մոտ 10 կետ եմ գրել, բայց միայն մեկը կասեմ, Աստվածաշունչը դրան էլ է անդրադառնում, և ասում է, եթե այն երեխաները ունեն սեռական օրգանների ճմլված վիճակ, խնդիրներ, հիվանդություն ունեն, այդ երեխաները չեն անցնում այդ տոները, այդ երեխաները չեն մտնում տաճար, բայց այդ երեխաները փրկվում են, Աստվածաշունչը ասում է, այդ հիվանդ երեխաները չեն մտնում տաճար, չեն անցնում սուրբ բաները, պարզ, դա մի համար չէ, կարամ հիմա մոտ 10 համարն է բերեմ, անցնում են այդ ամեն ինչը, իրանք իրանց տանն են մասնակցում, այդ զատիկեր եւ այլ եւ այլ մնացած տոները, բայց նրանք տաճար չեն մտնում եւ այս ծիսակարգերը նրանք չեն անցնում, իսկ մկրտությունը դա, որովհետեւ ինչ արեց միջնադարյան եկեղեցի, վերցրեց մկրտության խորհրդանիշը, դարձրեց խորհուրդ ու դարձրեց տոմս երկնքի արքայության, տոմս երկնքի արքայության, այսինքն մկրտությունով դու փրկվում ես, իրականում մարդ փրկվում է Հիսուս Քրիստոսի շնորհով, որի ընթացքում կա եւ մկրտություն եւ այլ եւ այլ, մենք չենք փրկվում ոչ մի արարքով, մկրտությունը դա արարքի, մենք չենք փրկվում պահելով պատվիրանները, չենք ոչ մի պատվիրան, ոչ մի բարի գործ անելով մարդ չի փրկվում, փրկվում են միայն Հիսուս Քրիստոսի անարատ, բայց դա չի նշանակում, որ չենք պահում պատվիրանները, այսինքն Քրիստոսից է բխում մնացած, այլ ոչ թե Քրիստոսից առաջ ամեն ինչ անեն, որ ասեմ Քրիստոսին, ոչ, Քրիստոսին ընդունում ես, փրկության ես արժանանում, նոր մնացածը սկսում ես կատարել, ասելով, որ Տեր, ես սիրում եմ, դրա համար անում եմ ինչ որ ասում ես, մկրտվում եմ, պահում եմ պատվիրանը, եկեղեցի եմ գնում, չես կարող չանել, եթե դու դրանով վարված ես, հռոմեացիները մենք բերեցինք, բայց չկարդացինք, եկեք արագարակ կարդանք, արդ ինչ անենք, մնանք մեղքի մեջ, որ շնորը շատանա, ինչ-որ մեկի հարցի պատասխաններ տա, մեկ, ոչ, Քավլիցի, մենք որ մեռանք մեղքին, էլ ինչպես կապրենք նրանում, կամ չգիտենք, թե քանիսներս, որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցինք, նրա մահվանը մկրտվեցինք, մկրտությունով նրա հետ թաղվեցինք մահի մեջ, որ ինչպես Քրիստոսը հոր փառքով մեռելների միջից հարություն առած եւ այլն, այստեղ մենք ինչ տեսանք, մի կարևոր բան հետեւյալն էր, առաջինը մենք տեսանք այստեղ, որ այն բապտիզո ինոսենտը, որ կա անարատ երեխաների մկրտությունը, այստեղ այդպիսի բան չի ասում, այստեղ ասում են մկրտվողը թաղվում է Հիսուս Քրիստոսի հետ, որը կյանքի նորոգության մեջ է ման գալիս, իսկ իր հին մարդը թաղում է եւ թողնում, այսինքն այն ուսմունքը երեխաների մկրտության, որ նրանք անմեղ են, ինոսենտ, հա, այդ անմեղությունը, դա այդպես չի, Աստվածաշունչը միանշանակ ասում է, որ նրանք մեղքերով մտնում են, թաղվում են Հիսուս Քրիստոսի հետ, թաղում է կազմակերպում, հետո նրանք թաղումից դուրս են գալիս հարություն եւ նոր ապրում են, դրա համար երեխաների անմեղություն, Աստվածաշունչում այդպիսի բան չկա, դրա համար քանի որ չկա երեխաների անմեղությունը, դրա համար անմեղության մկրտության գոյություն չունի, կարելի այսքանը
Մի վարկյան մեկնությունները տեսնելուց շատ հետաքրքիր բան է, երկրորդ տարում եկեղեցին մկրտելը ես կուզեի մի բան հիշեցնեմ, շատ ներողություն եմ խնդրում, բայց կուզեի հիշեցնել, առաջի դարում չէին անում, երկրորդ դարում շատ բան կանեին, բայց ձեզ ավելի հետաքրքիր բան ասեմ, Իսրայելի ժողովրդը Եգիպտոսից երբ որ դուրս եկավ, նոր էր դուրս եկել, չէր անցել 50 օր, դու ներողություն, 50 օր անցել էր, չէր անցել ևս 40 օր, որ Մովսեսը գտնում էր Սարում, ժողովուրդ ոսկեհորս շինեց, Մովսեսը եկավ ու բոլորին հանդիմանեց, ինչ ասենք, ասենք չի եղել են դեպքը, այո, արել են, սխալ են արել, ոսկեհորդը սարքել են, բայց ինչի սարքեցին, ինչի եք որոշել, որ պարտադիր եկեղեցին չի կարող սխալվել, որ չի կարող սխալվել, ուրեմն Իսրայելն էլ չի սխալվել, ուրեմն խնդիր չկա, Սուրգիրն է սխալ վկայություն է տալիս, մեղադրելով Իսրայելի ժողովրդին, իբր թե նրանք ոսկեհորդ շինելով անարգել են Աստծուն, մեր նախկին թեմաներից է, այսինքն պատկերապաշտություն եւ այլն, ինչ ասենք, որ արել են, Երեմիա մարգարեն դուրս է գալիս ու գոռում է, մի ասեք տիրոջ տաճարը, տիրոջ տաճարը, տիրոջ տաճարն են սրանք, խելքի եկեք, չէին անում, այդ ժամանակվա եկեղեցին էլ, դա մեր թվարկությունից առաջ 7-րդ դարվա եկեղեցին էր, մեր թվարկությունից առաջ եղած եկեղեցին, չփորձեք ասել, որ եկեղեցի այդ ժամանակ չեղել, քահալն ա եղել, եկեղեցին հունարեն բառը, այն ժամանակ քահալ, եբրայերեն, հիմա ինչ, չէին մեղան, չէ, նրան չէին ուզում սպանել, այդ նույն եկեղեցին, որը մեղադրում էր Երեմիային սխալի համար, բայց Երեմիան էլ նրանց էր մեղադրում, ասում էր, դուք եք սխալ, դուք խախտում եք բոլոր կանոնները, հիմա հարց, չի եղել այդպիսի դեպք, ինչի եք մտածում, որ պարտադիր պետք է բոլորը ճիշտ լինեն, ամբողջ Իսրայելը մեղանչել էր, մի համար կուզեի կարդալ, թույլ տվեք ուղղակի կարդալ, երկրորդ ներողություն, 4-րդ թագավորած 23-րդ գլուխ, Հովասը բարենորոգումներ կատարելու ժամանակ կարդում ենք, թույլ տվեք այս տողերը կարդալ, նայեք, ահա, տաճարից ինչեր են հանում, թագավորը հրամայեց քեղկիա 4-րդ համարից, երկրորդ քահանաների, դռնապաների, որ դուրս հանեն տիրոջ տաճարից բահաղի, աստարովթի համար, երկնքի բոլոր զորքերի համար շինված բոլոր գործիքները, տաճարից, տիրոջ տաճարից, եւ նրանց այրից Երուսաղեմից դուրս, Կեդրոնի դաշտավայրում, նրանց մոխիրը տարա Բեթել, դադարեցրեց այն քուրմերին, որոնց դրել էին Հուդայի թագավորները, որ խունկ էին ծխում Հուդայի քաղաքներում, Երուսաղեմի շուրջ բոլոր բարձրամանակների վրա, որ խունկ էին ծխում Բահաղին, Արեգակին, Լուսնին, Ասղատների, երկնքի բոլոր զորքերին, հանեց Աստարովթը Տիրոջ տանից, ու տարավ Երուսաղեմից դուրս, Կեդրոնի հեղեղատի մոտ, այրեց նրան, հեղեղատի մոտ, փշրեց մոխիրը, ցանեց մոխիրը ժողովրդի որքան գերեզմանների վրա, և քանդեց իքացողների տները, որ Տիրոջ տան մեջ էին, ուր որ կանայք Աստարովթի համար վրաններ էին գործում, ինձ թվում է բավական է, չէ, սա նկարագրում է Տիրոջ տանը ինչ է կատարվել, եւ ասել չի նկարագրում է, ասում է հետևները դեպի տաճարը, այո, տաճարի մեջ նստած, հենց տաճարի մեջ նստած քահանաները արևին են երկրպագում, կաթոլիկ եկեղեցին ներողություն է խնդրում իր կատարած սխալի համար որոշակի բաների դեպքում, շատ եկեղեցիններ սխալները իրենց ընդունում են, որ դարի ընթացքում արել են, եկեք չխորանանք, հարցեր կարող են շատ տալ, բայց գոյություն ունի աստվածաբանություն, գոյություն ունի աստվածաշնչի մեկնություն, եկեք կանոններին հետևենք, չի կարելի հենց այնպես հարցեր տալ, մենք մեկնում ենք աստվածաբանուրեն, մենք մեկնում ենք աստվածաշունչը այնպես ինչպես պետք է, նայելով բազմակողմանի տարբեր կողմերը, հենց այնպես օդ ու մի հատ բան ասենք, դրանով հարցի լուծում արկի լիներ, դրա համար չենք անդրադառնա բոլոր ձեր հարցերին, մենք արդեն ասել ենք, աստվածաբանուրեն, հարցուց ենք տվել, հակառակը կարող եք ցույց տալ, խնդրեմ,
մենք չչարաշահենք մեր դիտորդների համբերությունը, արդեն ժամ 20 րոպե է, եկեք ավարտենք, եթե ես երկու բառ նախադասություն ասեմ, երկու բառ. Առաջինը պետք է տեսնենք ովքեր էին Հիսուսի եւ առաքյալների, այսպես ասած ճշնամիների եւ ովքեր սպանեցին Հիսուս Քրիստոսին. Պետրոսում է ասում որ սպանեցին. Դա շատ կարեւոր է, որպեսզի հասկանանք դրանք ովքեր էին կազմակերպիչներ. Եվ երկրորդը, պիտի մի օր խոսենք ինչ է եկեղեցին, որպեսզի այս հարցերը ընդհանրապես հանվի դուրս, տեսնենք այդ եկեղեցին ինչ է իրենից ներկայացնում. Այդ ժամանակ այդ բոլոր գաղափարները, այդ բոլոր կաղապարները իսկումը կբացվի։ Դրա համար պետք է իմանալ, առաջինը հիշենք, առաջին դարում ով սպանեց Քրիստոսին, ովքեր են սպանելու քրիստոնյաներին, եւ երկրորդը, ինչ է եկեղեցին, Աստվածաշնչում բարբար ամենտեղ եկնեսիա բառը ինչ է նշանակում։ Իստում է դա մեծ հայտնություն կլինի։ Ուսկապես շնորհակալ ենք եղբորը, որ այսքան ժամանակ մեր հետ էր, ակտիվ մեզ հետ։ Եղ շնորհակալ ենք հարուստ։ Կդրեմ այսքան ժամանակ։ Շնորհակալ ենք սիրելիներ, ակտիվ եղեք միշտ, այդպես հարցեր տվեք, մենք սիրով կպատասխանենք։ Այո, Աստվածաբանորեն ենք մեկնել, դրան ոչ մեկ չի կարող հակառակել եւ ասել ոչ դուք չգիտեք, հայրերին չգիտեք Աստվածաբանություն։ Ասեք, ինչ ուզում եք ասեք։ Դուք լսեք հայրերին, մենք լսենք Աստվածաշնչին։ Նաև հայրերին։ Դուք երբեք չեք գնա 10 տարի ավարտած բժիշկին, ասեք բժիշկ, ես ինչ ես անում։ Այս երիկամները ինչ ես այսպես վիրահատում, դու ինչ գիտես։ Իսկ ես լսել եմ միտեղ, որ Հիրենյոսը ասել է երիկամները պետք է այսպես վիրահատենք։ Այդ բժիշկը գցի ծաղա ձեր վրա եւ կճանապարհի դուրս ցույց կտա։ Կարծում եմ առակս հասկացաք։ Ստեսություն, Աստված ձեզ օրհնի, ինչ հանդիպում։